Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ։ Գաղտնի թղթապանակում այսօր անդրադառնալու ենք 1920-ից 53 թվականներին Խորհրդային Հայաստանում հայրենադարձների նկատմամբ իրականացված բռնաճնշումներին։ Այսօր մեր ձեռքի տակ են նոր բացահայտված տասնյակ ուշագրավ նյութեր, որոնք վերաբերում են հիշյալ ժամանակահատվածին։ Ինչու և որ մեղքի համար հազարավոր հայրենադարձված հայեր զոհ դարձան ստալինյան անմարդկային քաղաքականության նախադեպը չունեցող բռնություններին։ Այս հարցերի պատասխաններն այսօր գաղտնի թղթապանակում։ Հազարավոր սփյուռքահայերի հայրենիք ներգաղթելու հիմնական պատճառը իհարկե հայրենասիրությունն էր։ Հայաստանում ապրելու փափագը, այն շենացնելու ցանկությունն ու գիտակցումը։ Ներգաղթողները եկել էին ազատ շուկայական հարաբերություններ ունեցող երկրներից և բնականաբար խորհրդային միությունում իրականացվող կոլեկտիվացումը շատ խորտ երևույթ էր նրանց համար։ Այդ պատճառով մեծ էր այն մարդկանց թիվը, ովքեր ծանր հիասթափություն ապրելով տիրող իրավիճակից փորձեցին հետ վերադառնալ իրենց ապրած երկրները։ Դեռ ավելին, հայրենադարձներից շատերը 1946-ից 53 թվականների դատապարտվեցին և աքսորվեցին Սիբիր, այսինքն Հայաստանը շենացնելու և ծաղկեցնելու փոխարեն շատ հայրենադարձներ հայտնվեցին անմարդաբնակ, դաժան կլիմայով վայրերում։ 1920-30-ական թվականներին խորհրդային իշխանության բռնաճնշման քաղաքականությունը շարունակական է։ Շատերին թվում է, թե այն սկսվեց 1937 թվականին և ավարտվեց 38 թվականին։ Իրականում այդպես չի եղել։ Սկսած 1921-22 թվականից խորհրդային իշխանությունը ամեն ինչ արել է, որպեսզի ոչ բոլշևիկյան կուսակցության, հայ հեղափոխական դաշնակցության, մյուս կուսակցությունների, էսերական, մենշևիկյան գործիչներին մաքրել Հայաստանը, ուղարկել երկրի խորհրդային միության 22 թվականին ստեղծված խորհրդային միության հեռավոր շրջաններ, և այդ քաղաքականությունը շարունակվել է ընդհուպ մինչև 37 թվականը, ընդհուպ մինչև երբ որ արդեն բռնաճնշումը կրեց զանգվածային բնույթ։ Վերադառնալով հայրենիք, հազարավոր հայեր հայտնվեցին չքավորության ճիրաններում։ Խորհրդային տարիների իշխանավորները գիտակցում էին, որ տնտեսապես ծանր վիճակում գտնվող ժողովրդին միշտ էլ կարելի է հեշտ ղեկավարել և ենթարկեցնել։ Սովի ու թշվառության մեջ գտնվող ժողովուրդը բնականաբար կորցնում է պայքարելու կամքը։ Ահա թե ինչ է գրում Գարեգին Նժդեհն այդ տարիների մասին։ Այժմ հայությունը գլխատվում է սոցիալիզմի դիմակի տակ։ Խորհրդային իշխանության ներքո ստեղծված է այնպիսի կացություն, որ սպառնում է հայ գյուղացիության ֆիզիկական գոյությանը և որ ամենագլխավորն է, գլխատվում, սպանվում է ժողովրդի կենդանի խոսքը։ Հայ հեղափոխական դեմոկրատիայի ներկայացուցիչները հարյուրներով բանտարկվում, աքսորվում և գնդակահարվում են։ Այդ բանում ես տեսնում եմ խորհրդային ղեկավար շրջանների ակնհայտ նենգամիտ միտումները գլխատել Հայաստանի մտավորականությանը։ Պաճառներից շատ տարբեր տեսակետներ կան, ինչու Ստալինը կազմակերպեց հայրենադարձությունը մանավանդ, որ ասում են իբր թե նա ծրագրում էր, որ Թուրքիայի կողմից գրաված հայկական հողերի վերադարձումը դեպի խորհրդային Ռուսաստան, դա մեկ պաճառ են կարծում, երկրորդ պաճառը թերևս ուզում էր իր միջազգային համբավը և ասենք դիրքն ավելի ուժեղացնելու, բարձրացնելու, քանի որ արևմուտքում այն ժամանակ Ռուսաստանի, խորհրդային Ռուսաստանը հայտարարվել որպես զավթող, որպես գրավող և այլն, ինք փորձում էր ցույց տալ, որ ինքը փոքր ազգերի հայրն է, պաշտպանն է և հավասիկ ճնշված և տարագիր հայերին բերում է հայրենիք, հավաքում է մեկտեղ։ Այդ տարիներին յուրաքանչյուր հայրենադարձվող հայ հոգու խորքում երազում էր հայրենիքում ապրելու մասին, թեև այն խորհրդայնացված էր։ Ստալինյան հասարակարգում վարչակարգի որևէ ղեկավարի չէին անհանգստացնում ազգային և ներազգային զգացմունքները։ Տվյալ օրվա վարչակարգի ըմբռնումով հայրենիքը ամբողջ խորհրդային միությունն էր, նույնիսկ Սիբիրի անմարդաբնակ խորքերը այդ մեծ հայրենիքի մի մասն էին կազմում, ուր և բռնի տեղափոխվեցին բազմաթիվ ներգաղթածներ։
Սփյուռքահայերի հայրենադարձության լայնամասշտաբ կազմակերպումը հիմնականում տեղի ունեցավ երկրորդ աշխարհամարտից հետո։ Արձանագրված են փաստեր, որ այս պատճառով նույնիսկ ընտանիքներ են բաժանվել, որովհետև ընտանիքի մի քանի անդամներ ցանկացել են ներգաղթել Հայաստան, մյուսները ոչ։ Եկել է ընտանիքի հայրը, տունը երեխաներին թողնելով անհայտության մեջ։ Այդ պահին հայրենիքը թանկ ու վեր է եղել ամենքից և ամեն ինչից։ Ստալինյան բռնաճնշումները, որոնք տեղի ունեցան նախկին խորհրդային միությունում, խլեցին միլիոնավոր մարդկանց կյանք, և այդ երևույթը իր դրսևորումները ունեցավ խորհրդային միության բոլոր հանրապետություններում։ Ըստ էության, այդ բռնաճնշումները ունեցան երկու մեծ ալիքներ, որոնցից առաջինը տեղի ունեցավ 1930-ական թվականների կեսերին, իսկ ավելի ստույգ 1936-1938 թվականներին, իսկ երկրորդը ըստ էության սկսվեց հետպատերազմյան տարիներին, և Հայաստանում այն արտահայտվեց 1949 թվականի հայերի զանգվածային աքսորով։ Հարյուրավոր արխիվային գործերի ուսումնասիրությունից պարզ է դառնում, որ խստագույն հալածանքների են ենթարկվել դաշնակցությանը հարողները և անգամ կուսակցությունից հրաժարվածները։ Մինչդեռ 1946 թվականին Պարսկաստանում տպված վերածնունդ թերթի համարներից մեկում կարդում ենք խորհրդային Հայաստանի իշխանությունների հետևյալ հայտարարությունը. «Ներգաղթը ամեն հայի համար է. Կարող են արձանագրվել բոլոր հայերը, թե լուսավորչական, թե կաթոլիկ, թե բողոքական և թե կուսակցական», ինչպես նաև դաշնակցականները։ Ամեն հայ, որ փափագում է, կարող է արձանագրվել և Հայաստան գնալ։ Հատկապես դա սաստկացավ 1930 թվականներին, երբ երկրում սկսվեց կոլեկտիվացման քաղաքականությունը, և այն ամբողջ զանգվածը, որը այս կամ այն կերպ համամիտ չէր, համաձայն չէր խորհրդային իշխանության կոլեկտիվացման քաղաքականությանը, նրանց ձերբակալում էին, նրանց մի փոքր մասին ասեմ, ոչնչացնում էին ֆիզիկապես, իսկ հիմնական զվանգվածին ուղարկում էին 3-5 տարով, այսպես աքսորի համակենտրոնացման ճամբարներ։ Այս ամենից հետո, երբ ներգաղթածներից ոմանք փորձել են սահմանը խախտելով վերադառնալ իրենց ծննդավայրեր, հիմնականում բռնվել և դատվել են որպես քրեական հանցագործներ։ Անշուշտ քչերին է հաջողվել անցնել Արաքսն ու հայտնվել Պարսկաստանի կամ Թուրքիայի, իսկ ավելի ճիշտ՝ Պարսկահայքի կամ Արևմտյան Հայաստանի տարածքում։ Այո, անգամ Թուրքիա, այն ջարդարար երկիրը, որտեղից մազապուրս փախել էին։ Հայրենադարձներից շատերը խեղդվել են գետում, իսկ շատերն էլ ձերբակալվելով անասելի պատիժներ են կրել։ Հիշյալ ժամանակահատվածում խորհրդային միության սահմանն անորեն անցնելու փորձի կամ էլ իրենց ապրած երկիրը վերադառնալու մտադրություն ունենալու համար բռնադատվել է 286 մարդ։ Որքան էլ տարօրինակ է, սակայն փաստ է, որ այդ տարիներին խորհրդային միությունը հնարավորություն չուներ այդքան մեծ թվով ներգաղթածներին բնակարաններով ապահովելու, սակայն միևնույնն է, հետ դառնալու իրավունք այլևս չէր տրվում։ Դեռ ավելին, վերադարձի իրավունքի փոխարեն ձերբակալում էին այդ մարդկանց և քրեական գործ էին հարուցում նրանց դեմ։ Սահմանախախտները կամ այդ մասին արտահայտվողները համարվում էին քրեական հանցագործներ ու պատժվում օրենքի ամբողջ խստությամբ։ Եթե ենթադրենք, որ վիճակը լավ չէր, այո, սովետիրում համաձայնած, լավ ժամանակ չէր, իրեն խորհրդատուններից անգամ մի տեղ կարդացեն, որ Միկոյանն անգամ համակարծիք չի ելել այդ թվականներին աչափ մեծ ուրեմն թվով հայեր ներգաղթել, ներս բերել։ Լավ, հասկացանք, եթե տեղ չկա, եթե սով է, եթե մարդիկ լավ չեն դիմավորվի այստեղ, դրա համար պետք չէ բերեն, նրանք որ գալիս էին, եթե գանգատվում էին սովից և տեղ չունենալուց, որ հայտնի է իրենց երբեմն դնում էին մի սարսափելի գյուղական ավերակ տեղերում, իրենց տանում էին ընտանիքներով, տեղադրում էին, որ անկարելի էր ապրել, հետո փորձում էին սահմանը փախնել, վերադառնալ դեպի Արևմտ Հայաստան, եթե տեղ չունեին և միջոց չունեին ստանց պահելու, ինչու սահմանը փախնողներին
անմիջապես ձերբակալում էին եւ աքսորում էին Սիբիր կամ տեղն ու տեղը սպանում էին։ Տեղ չունես, հաճ չունես կերակրելու, բնակեցնելու, թող որ հետերթան։ Հետերթացողները իրավունք չունեին սահմանացնելու հետերթան։ Բաց հաջողության չունեին։ Այլնադարձների նկատմամբ անմարդկային վերաբերմունքի բազմաթիվ փաստեր են արձանագրվել։ Ներկայացնենք դրանցից մի քանիսը։ Թալինի շրջանում վերաբնակեցվում է 23 ընտանիք, 116 մարդ, որոնք երկար ժամանակ գտնվում էին բաց երկնքի տակ։ Շրջգործկոմը նրանց տեղավորելու որևէ միջոց չէր ձեռնարկում, պատճառաբանելով, որ հայրենադարձները ժամանել են չծրագրավորված։ 1930-ական թվականների բռնաճնշումները կախված էին այն հանգամանքի հետ, որ ձևավորվում էր այդ երկրում ամբողջատիրությունը, տոտալ վարչակարգը, ըստ էության պայքար էր գնում իշխանության համար, ըստ էության Ստալինը փորձ էր անում եւ կարողացավ դա իրականացնել, հեռացնել իր իսկական հակառակորդներին քաղաքական իշխանության առումով եւ նույնիսկ նրանց, ովքեր այսպես թե այնպես վտանգ էին ներկայացնում այդ իշխանությունը նրա կողմից ձեռք բերելու խնդրին։ Իջմիածի շրջանի Այգեշատ գյուղում 3 ընտանիք բնակեցվել է կառուցվող շենքում առանց դռների ու լուսամուտների, սենյակներում չեն եղել մահճակալներ։ Հատկապես հայրենադարձ գյուղացիների բանվորների նկատմամբ բռնություններ չի եղել, թեպետ նրանք ևս այս կամ այն չափով ընդգրկվել են այդ ոչնչացման զանգվածային մեքենայի շարժման մեջ, բայց բռնաճնշումները գաղափարապես հայրենադարձ մտավորականության նկատմամբ կրում էին յուրահատուկ բնույթ։ Փաստորեն այն հայրենադարձ մտավորականները, որոնք խորհրդային Հայաստան եկան 20-30-ական թվականներին, 1937-38 թվականի ընթացքում նրանց մեծ մասը, 95%-ը ձերբակալվեց, ոչնչացվեց։ Իրանի ժամանած 9 անձից բաղկացած ընտանիքը տեղավորվել էր Զանգիբասա շրջկենտրոնում, Կիսախարխուլ սենյակում։ Անձրևների ժամանակ նրանց տեղափոխում են ակումբի շենք։ Հացի քարտեր տրվում են ընտանիքի երկու անդամի, որի պատճառով հյուծվածությունից այդ ընտանիքում 6 երեխա մահանում են։ Այս ամենը տեղի էր ունենում այն մարդկանց հետ, որոնց խոստացվել էր բարեկեցիկ կյանք և անհոգություն, շատ դեպքերում նույնիսկ շքեղ ապրուստ։ Եթե մենք իհարկե ոչ ամբողջապես ներկայացնելով ուզենանք գտնել պատճառը այդ բռնաճնշումների մինչև երկրորդ աշխարհամարտը, ապա միանշանակ տեսնում ենք այդտեղ իշխանության համար պայքարի ուղղվածությունը եւ ամբողջատիրության Ստալինի մենիշխանության հաստատման ուրեմն գործընթացը, եւ այդ գործընթացը ունեցավ այն հետևանքները, որ խորհրդային միությունում առանց ազգային խտրականության բռնաճնշումներ սկսվեցին բոլոր ուրեմն հանրապետություններում, իսկ Հայաստանում դա արտահայտվեց նրանով, որ 1930-ական թվականներին 18,000 ուրեմն Հայաստանի բնակիչներ բռնաճնշվեցին, ընդ որում նրանցից մոտ 4,500-ը գնդակահարվեցին։ Այսօր մեր ձեռքին են այդ տարիներին առնչվող բազմաթիվ սրտակեղեք փաստեր։ Հուշագրություններից մեկում կարդում ենք Տիգրան անունով մի բեյրութահայ երիտասարդի մասին, ով Լիբանանում թողնելով տուն, տեղ, ունեցվածք, երիտասարդ կնոջը վերադառնում է հայրենիք։ Գալիս է առաջին քարավանով և առաջին գնացքով էլ աքսորվում Սիբիր։ Այնտեղ Սիբիրում շորերի միջից Տիգրանը գտնում է կնոջ նկարը։ Նկարի հետևում գրված էր հետևյալը. «Սա մեր տունն է, թողեցիր, գնացիր, սա էլ ես եմ, լքեցիր, գնացիր»։ Պատմում են, որ Սիբիրում արդեն ծնորված երիտասարդը լուսանկարը ցույց էր տալիս բոլորին ու խնդրում, որ կարդան նկարի հետևում գրվածը։ Բռնադատվածների մեջ մեծ թիվ են կազմել նրանք, ովքեր մեղադրվել են որպես հակասովետական գաղափարակիրներ, դաշնակցականներ, տրոցկիստական գործունեություն ծավալողներ։
Արդեն բացահայտված արխիվային փաստաթղթերից տեղեկանում ենք, որ Հայաստանի կոմունիստական կոմիտեն Մոսկվայից հրահանգ էր ստացել 1500 մարդու գլխականակով ավելացնել բռնադատվածների թիվը։ Այսինքն, կարևոր չէր, թե ինչ մեղադրանքով պետք է ձերբակալվեին քաղաքացիները, կարևորը այն էր, որ պետք է պլանը կատարվեր։ Ես կարծում եմ, կազմակերպված էր, ես կարծում եմ, հրամանը գալիս էր վերից, անշուշտ Ստալինը, Բերյանը եւ շրջապատի իր նման ոճագործները։ Ցավոք, հարցը այն է, որ ցեղասպանությունը 1915-ի կատարվեց թուրքի ձեռքով, հայի դեմ։ Այս դեպքում կատարվում էր հայի ձեռքով, հայի դեմ իր բնակավայրում, իր հայրենիքում։ Խելացի ու բանիմաց մարդիկ իրենց մասնագիտությամբ զբաղվելու, երկիրը շենացնելու, խաղաղ սերունդ կրթելու փոխարեն դարձան Սիբիրում ծառ կտրողներ եւ գոմաղ մշակողներ։ Բոլորիս արդեն հայտնի է, որ 37 թվականի 38 թվականի բռնաճնշումները դրանք պլանավորին էին, ինչպես տնտեսությունը Մոսկվայից պլան իր չեցվում, սկզբից 500, հետո 1500, ինչպես ես ասացի, Հայաստանում այդ պլանը եղել է 37-38 թվականին մոտ 8000 եւ 8000 մարդ, ոչ թե 7990, այլ ուղիղ 8000 մարդ կամ գնդակահարվել է կամ ուղարկվել է Աքսորի, կամ առաջի կատեգորիայով, ինչպես այդ ժամանակ ընդունված էր ասել, պատժի առավելագույն չափ կամ երկրորդ կատեգորիայով 10 տարով առան բանով նամակագրագրության իրավունքով ուղարկում էին հեռավոր արևելյան ճամբարները։ Աքսորավայրերում տարիներ անցկացրած երկու հայրենադարձ հայ բժիշկներ հետագայում խոստովանել են, որ եթե Սիբիրում իրենց բժշկական ծառայության կարիքը չլիներ, ապա իրենք էլ հազարավորների նման վաղուց տանջամահ եղած կլինեին։ Տասնյակ արհեստավոր վարպետներ նույնպես փրկվել են աքսորավայրերում զուտ այն պատճառով, որ նրանց գործի կարիքը զգացվում էր այնտեղ։ Կոշկակարի, վարորդի, հյուսնի, վարսավիրի կարիքը շատ կար Սիբիրում, չնայած նույն մասնագետների կարիքն ուներ նաև Հայաստանը, սակայն ժամանակի իշխանավորներին այդ ամենը քիչ էր հետաքրքրում։ Պետք էր ի հաշիվ նաև հայրենադարձների ապահովել աքսորյալների թիվը։ Եթե հաշվի առնենք, որ Հայաստանում այդ ժամանակ մոտ 1 միլիոն բնակչություն էր ապրում, ապա քանակական առումով գուցե թվա, թե այդքան մեծ, ասենք, հարված չի հասցվել հայ ժողովրդին, սակայն երբ խորանում ենք, թե ում նկատմամբ էր դա կիրառվում, ապա տեսնում ենք, որ ըստ էության մտահոգականության սերուցքը բռնաճնշվեց եւ քաղաքական եւ ուրեմն մտավոր գիտության, արվեստի, գրականության ներկայացուցիչներ ուրեմն հայտնվեցին այդ բռնաճնշման ճիրաններում։ Ստալինյան բռնաճնշումների տարիներին բոլոր նրանք, ովքեր նախկինում դաշնակցական են եղել կամ թեկուզ հարել են դաշնակցության գաղափարներին, հիմնականում մահվան են դատապարտվել։ Շատ հաճախ ներգաղթողը, նախկին դաշնակցականը, երկիր մուտք գործելուն պես անմիջապես ձերբակալվել է։ Այս կարգի մարդիկ համարվել են հոհիդա գաղափարագիրներ և այդ հիմքի վրա բռնադատվել խստագույնս։ Նրանք պիտակվել են որպես հակասովետական, վտանգավոր, ազգայնամոլներ։ Բնականաբար խորհրդային վարչակարգի որդեգրած ինտերնացիոնալիզմը չէր կարող հանդուրժել ազգային մտածողություն ունեցող մարդկանց։ Ստալինյան բռնաճնշումների տարիներին մեծ թվով ներգաղթողներ գնդակահարվեցին մեղադրվելով ազգայնականության մեջ, իսկ մի որոշ մասն էլ 10 և ավելի տարով աքսորվեցին։ Խորհրդային միությունը ազգային մտածողություն ունեցող անհատների և հատկապես դաշնակցական գործիչների պիտակավորել է որպես պետության դավաճաններ։ Կան գործեր, որոնցում երևում է, որ բռնադատվել են ամբողջ գերդաստանի տղամարդիկ, մեղադրվելով գաղտնի խմբավորման անդամներ լինելու մեջ։ Այսպիսի օրինակներ շատ կան։ Մարդուժի պետք ունեին, Սիբիրի խոպանները, օրինակ Քոչային ման մարդ գնաց այնտեղ քաղաքներ շինելու, գծագրեր, բաներ ձեռնարկեց, միշտ ինքը պետք էր Հայաստանին, իր ապակասը զգալի էր այստեղ, չէ՞։ Բավական այդպես իր անման գլուխներ մարդիկ, նույն պատմությունը, նույն մարդուժն է, որ պետք ուներ խորհրդային Ռուսաստանը, և մի զարմացեք, որ
այդ տարիներին Ռուսաստանի, այն ատե խորհրդային Ռուսաստանի տնտեսությունը հսկայական աճ ունեցավ։ Մտավորականություն, այդ պրոֆեսորական համակարգը, որի շնորհիվ ստեղծվել էր Հայաստանի բարձրագույն կրթություն, որի արդյունքներից, այսպես ասած, խորհրդային միությունը ներկայացնում էր, թե ինչպիսի փայլուն կրթական համակարգ է ստեղծել, բուհական համակարգ է ստեղծել, ահա այս մարդկանց ևս ոչնչացնում էին։ Սրանք բոլորը փաստորեն հայրենադարձներ էին, Հայաստան էին եկել 20-30-ական թվականերին։ Նշված մեղադրանքներից բացի եղել են նաև այսպիսիները. Խնջույքի ժամանակ խմել է ազատ անկախ Հայաստանի կենացը։ Այս մեղադրանքով դատապարտվել է 7 հոգի։ Եղել են մարդիկ, ովքեր դատապարտվել են լրտեսության մեղադրանքով, քանի որ մինչ Հայաստան գալը աշխատել են Անգլիայի օդանավակայաններում։ Ոմանք էլ դատապարտվել են, որովհետև Սասուն անունն են դրել իրենց որդիներին։ Մեղադրանքը հետևյալն է եղել. ուրեմն Սասունն ազատագրելու նպատակ ունեք։ Այսպես հազարավոր մարդիկ թողնելով բարեկեցիկ կյանքն ու աշխատանքը, շատ դեպքերում անգամ ամենամոտ հարազատներին վերադարձան Հայաստան, խորհրդային Հայաստան, և դարձան ստալինյան մսաղացի հերթական զոհերը։ Իրականում բանիմաց եվրոպական կրթություն ունեցող մասնագետների կարիք խորհրդային Հայաստանը շատ ուներ, բայց դա ամենևին էլ չէր հետաքրքրում Ստալինի կամակատարներին։ Նրանք ընդամենը իրենց ձև գործը պետք է կատարեին, խեղելով բազում անմեղ մարդկանց ճակատագրեր։ Բռնաճնշումների ենթարկված հայրենադարձներին առնչվող նյութերն այսքանով չեն ավարտվում, կան տասնյակ այլ ուշագրավ փաստաթղթեր, որոնք կներկայացնենք հաջորդ թողարկումներում։ Մինչ նոր հանդիպում։